Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար, Սփյուռքի գործերի հանրգելի հանձնակատարներ, ուրախ եմ ձեզ տեսնել և ողջունել, և ուրախ եմ, որ այն ինստիտուտը, որը մենք փորձում ենք կայացնել, և դրա վերաբերյալ դեռևս տարիներ առաջ ունենք քաղաքական որոշում, հիմա ստանում է շատ կոնկրետ գործառույթ և կայանում է, ինչն է մեր նպատակադրումը և նպատակը Սփյուռքի գործերի հանձնակատարի ինստիտուտը ներդրելու, այն բանից հետո, երբ ներդրվեց Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար ինստիտուտը, մեր նպատակը Հայաստան-Սփյուռք հարաբերությունները ավելի ինստիտուցիոնալ դարձնելն է և դարձնելն է ավելի պետականակենտրոն և նաև փորձել ձևավորել համակարգ, որը հնարավորություն կունենա Հայաստանի Հանրապետության անունից ամենօրյա խոսակցության մեջ լինել Սփյուռքի մեր համայնքների հետ և ինչ որ առումով նաև Սփյուռքի խնդիրները, օրակարգերը, մտահոգությունները, հարցերը ինստիտուցիոնալ և համակարգված ձևով ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, և ես կարծում եմ, որ սա շատ կարևոր գործառույթ է, այն ըմբռնմամբ, որ ես դրա մասին հրապարակային խոսել եմ, որ կա նաև շատ կարևոր է գործառույթները հստակ բաժանել և արձանագրել, որ Սփյուռքը որքան էլ կարևոր, որքան էլ թանկագին է մեզ համար, բայց Հայաստանի Հանրապետության կառավարման ինստիտուտ չէ։ Եվ հակառակը, Հայաստանի Հանրապետությունը ինչքան կարևոր է և սիրելի է Սփյուռքի համար, Հայաստանի Հանրապետությունն էլ Սփյուռքի կառավարման ինստիտուտ չէ։ Սա շատ կարևոր առանձնահատկություն է և հետևաբար, իսկ ինչպիսին են այդ հարաբերությունները, պետք է արձանագրել, որ այս հարցի ձևակերպումներ իհարկե կան, եղել են միշտ, բայց այդ ձևակերպումների հարաբերությունը իրականության հետ մենք պետք է ճշգրտենք և թույլ տվեք նաև ասել, որ թերևս կարիք կա այս նոր իրադրության մեջ այդ հարցի պատասխաններ ձևակերպել և առաջարկել։ Եվ այդ հարցում մենք իհարկե հույս ենք դնում ձեզ վրա, որովհետև սա այն դեպքը չի, որ կառավարությունը պատրաստի ինչ-որ ձևակերպում դնի սեղանին, ասի, որ մենք կարող ենք ասել պատկերացումներ, մենք կարող ենք ունենալ առաջարկներ, մենք կարող ենք ունենալ արձագանքներ ձեր կողմից հնչող առաջարկների վերաբերյալ, բայց դա մի աշխատանք է, որ մենք պետք է միասին անենք, դուք էլ ձեր հերթին այն համայնքներում անեք, որը ներկայացնում եք կամ որտեղ ներկայացնում եք Հայաստանի Հանրապետությունը կամ ավելի ճիշտ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարին, և ես կարծում եմ, որ իհարկե սա մի իրավիճակ է և աշխատանք է, որը ունի բազմաթիվ հարցեր, այսօր եկեք խոստովանենք, որ այնպես չի, որ մենք ունենք բոլոր հարցերի պատասխանները, և բայց ես համոզված եմ, որ մենք միասին կկարողանանք ի վիճակի կլինենք գտնել հարցերի պատասխաններ, բայց եթե եկեք ասենք, որ այնպես չի, որ հարցերի ցանկն էլ շատ հստակ ձևակերպված է։ Այսինքն, բնական է նոր ինստիտուտ, նոր հարցեր, նոր դիտանկյուն, նոր տեսանկյուններ, և ես այսօրվա առիթը չեմ փորձի օգտագործեմ այդպիսի բովանդակային մանրամասների մեջ մտնելու համար, ես ուղղակի ուզում եմ ողջունել ձեզ բոլորիդ, իմ ուրախությունը և գոհունակությունը հայտնել նման շփում ունենալու հնարավորության առիթով, և շնորհակալություն հայտնել ձեզ ձեր պատրաստակամության համար այս իրականում դժվար գործառույթը ստանձնելու համար, որովհետև լծակները քիչ են, պատասխանատվությունը մեծ, և իհարկե դա որոշակի խիզախություն և քաջություն է պահանջում յուրաքանչյուրին այդ կարգավիճակը ստանձնելու ճանապարհին, և ես ուզում եմ ողջունեմ ձեր այդ քայլը, ձեր այդ մտադրությունը առաջ մղել այն օրակարգը, որը կա և կարող է լինել Հայաստանի Հանրապետության և աշխարհի հայերի միջև, և կրկին ուրախ եմ և ողջունում եմ։